Ողջույն հարգելի հետևորդներ, եթերում իրական զրույցի հերթական թողարկումն է։ Եվ մեր հյուրը այսօր քաղաքագետ Սարո Սարոյանն է։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Ճիշտն ասած, պարոն Սարոյանի հետ այսօր կփորձենք անդրադառնալ եկեղեցու շուրջ տեղի ունեցող գործընթացներին, բայց այդ անդրադարձը կլինի բոլորովին այլ, մեր մտածողության համար ոչ այնքան ստանդարտ հայացքից, որովհետև քաղաքական գիտակցության հանրության համար կամ քաղաքագիտական գիտակցության անհատների համար վաղուց պետք է պարզ լիներ, որ եկեղեցու շուրջ տեղի են ունենում շատ լուրջ քաղաքական զարգացումներ, լրջագույն նշանակություն ունեցող, մինչդեռ մեր հանրության մեջ ավելի շատ երկու ճամբարներում են կամ տարբեր ճամբարներում էլ գերիշխում են պրիմիտիվացված եւ պարզունակ մոտեցումներ այդ հարցին։ Եվ փաստացի հայկական իրականության մեջ կան շատ քիչ մարդիկ, ովքեր ընդունակ են խորքային գիտակցել եւ ինչպես նաեւ պարզ ներկայացնել այս գործընթացը եւ դրանցից մեկը Սարո Սարոյանն է, ում մենք խնդրեցինք մեզ հյուրընկալվել եւ հույս ունեմ այսօր մենք կկարողանանք քիչ թե շատ հասկանալի կերպով անդրադառնալ այս կարևոր, շատ վտանգավոր, բայց բազմաշերտ գործընթացի ասպեկտներին։ Որպես նախաբան կխնդրեմ կիսվեք ձեր կարծիքով, թե ինչպես են եկեղեցու շուրջ տեղի ունեցող զարգացումները տեղավորվում ընդհանուր ռեգիոնալ եւ աշխարհաքաղաքական գործընթացներում, որոնց մասին մենք նաեւ արդեն զրուցել ենք եւ որոնց ականատեսն ենք։ Այո, այնինչ կատարվում է, դա Նիկոլ Փաշինյանի կամ Հայաստանի գործող վարչախմբի սովորական քմահաճույքը չէ։ Դա կապված է աշխարհաքաղաքականային տեղաշարժերով, որոնք կատարվում են մեր տարածաշրջանում եւ վերջի տարիներին հայ հանրությունը ուրեմն մասնակիցն է այդ ամենին, ինչ որ չէ, մեծամասամբ դիտորդի կարգավիճակում է հայտնվել եւ իրեն իր քթից բռնած, փոխաբերական իմաստով եմ ասում, քթից բռնած տանում են հենց մի տեղ, որը շատերի համար մութ է, բայց ծրագրավորողների համար շատ հստակ է, թե ուր են տանում։ Եվ այդ գործընթացը, որ տեղի ունենում, վերաբերում է հայկական ուրեմն պետական ինստիտուտներին եւ ազգային ինստիտուտներին, ներկա գործընթացը վերաբերում է արդեն հիմնարար այնպիսի ինստիտուտին, ինչպիսին եկեղեցին է, որը հայկական իրականությունում ամենահին եւ ամենակայացած ինստիտուտն է, որը հաշվում է 1700 տարվա կտրվածքով, այսինքն պատմական ավանդույթի տեսանկյունից, ուրեմն պատմական հիշողության տեսանկյունից, ժառանգականության տեսանկյունից, այն ինչ որ մենք ունենք եկեղեցու դրվածքները, կանոնները եւ հարաբերությունները, ընդհանրապես ինչպես որ հայ ինքնության մեջ պատկերացումներ կան հոգևոր իշխանության հետ կապված եւ այլն, դա ամբողջը 1700 տարվա գեներացիայի արդյունք է եւ չնայած բուն Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի պատմությունը գալիս է 1441 թվականից, բայց ինքը եւս ուրեմն հետևորդն է եւ ժառանգորդն է այն նախորդ պատմական փորձի, որը միջ այդ եղել է, այսինքն եկեղեցին իր դեգերումների մեջ, որտեղ որ ուրեմն տարբեր հանգրվաններ ունեցել է, վերջի հանգրվանը միջև Էջմիածնում լինելը Կիլիկիայում էր եւ Կիլիկիայից հետո ուրեմն թեմական բավականին մեծ թվով առաջնորդներ, եկեղեցականներ եւ այլն որոշել են, որ պետք է այդ իրենց ողջ բեռնվածությունը հայ առաքելական եկեղեցու հետ կապված տեղափոխեն Մայր Հայաստան եւ Արարատյան դաշտում նորից Աթոռը ուրեմն իր գործունեությունը ծավալի։ Այդ տեսանկյունից այո, իրավահաջորդն է այն նույն եկեղեցու, որը ուրեմն գործում էր միջ այդ տարբեր իմ ասած տեղերում, Հռոմկլա եւ այլն, Անի, Աղթամար կղզի եւ այլն, տարբեր տեղեր ուրեմն տարբեր դարերում եղել է։ Հիմա այս տեսանկյունից այս ինստիտուտը, որ կայացած մենք ունեինք եւ նորից նշեմ ամենահինն է եւ ամենակայացածն է եւ ամենաանկալելին է հայ ժողովրդի պատկերացումների տեսանկյունից, խնդիր կա ուրեմն ինչ որ այս գործընթացները խնդիր ունեն իրեն ինչ որ այլ համակարգի մեջ տեղավորել։ Այ խնդիրը հենց սա է, որ պետք է հասկանանք։ Այն ինչ որ կատարվում է ներկայում
վարչախմբի կողմից, բնականաբար այդտեղ կան նաև ճղճի մանձնային եւ այլն ուրեմն քայլեր, պատկերացումներ եւ այլն, բայց մեծ հաշվով դա ուղղված է հենց այդ ընդհանուր ծրագրավորման մեջ նոր ծրագրավորման մեջ տեղավորելու եւ դա վերաբերում է ուրեմն նրան, որ եկեղեցին պետք է մի համակարգից դուրս բերվի եւ մտցվի մեկ այլ համակարգի մեջ։ Շատ լավ, այսինքն մենք ֆիքսենք մի կարևոր հանգամանք, քանի որ նշեցի պարզունակ պրիմիտիվ պատկերացումների մասին, մենք տեսնում ենք, որ հիմնական օրակարգը եկեղեցու շուրջ, որը որ քննարկվում է լայն զանգվածների համար կամ հրամցվում է, հիմնականում բացատրվում են որպես քաղաքական իշխանության անձնական, այսպես ասեմ, վրեժխնդրության կամ անձնական դժկամությամբ եւ շատերը նաեւ դա բացատրում են որպես նախընտրական պայքարում, այսպես ուժեղ տղա երևալու կամ այսինքն ապացուցելու, որ իրենք ամենաուժեղն են եւ իրենք պիտի վերարտադրվեն, այսինքն բոլոր տեսակետից լայն մասաների համար ներկայացնում է այն թեզը, որ սա ընդամենը ներհայաստանյան ինչ որ հերթական գզվորտոց է։ Եվ ինչով է վտանգավոր նման մոտեցումը, չկա այդ դեպքում իրավիճակի լրջության ողջ գիտակցումը։ Ընդ որում չկա գիտակցումը նաև մյուս ճամբարի կողմից, ովքեր իբր թե կոչված են պաշտպանել եկեղեցին, եւ կարող ենք նույնիսկ ասել, որ համենայն դեպս հրապարակային չի անգամ եկեղեցու կողմից այս գործընթացը իր ողջ վտանգներով, իր ողջ խորությամբ չի ներկայացվում լայն մասաներին, այսինքն մարդկանց մեջ զգոնությունը արթնացնելու քայլեր չկան, որովհետև այո, սա ինստիտուտի դեմ ուղղված գործընթաց է, կարելի ասել հայկական իրականության մեջ այո, ամենակայացած ինստիտուտի, եւ քանի որ չկա վտանգը իր իրական չափով ներկայացնելու քաղաքականությունը, գուցե գիտակցումը կա, բայց նախընտրում են դեռևս լռել, adekvat ռեակցիանել է բացակայում։ Այդ պրիմիտիվացումը ըստ էության եւս ջուր է լցնում մեր թշնամիների ջրաղացին։ Ես ուզում եմ մենք մի փոքր անդրադառնանք մի կարևոր հանգամանքի, դուք մի քանի օր առաջ գրառում եք արել, որ այո, հայոց եկեղեցին ստեղծվել է հայկական պետության քաղաքական որոշմամբ եւ առհասարակ մեր հանրության մեջ պակասում է այն գիտակցումը, որ կրոնական կառույցները լինի դա հայ առաքելական եկեղեցին, թե ցանկացած ուրիշ կրոնական կառույց, իրենք բոլոր ժամանակներում ուղղակի կապի մեջ են եղել քաղաքական իշխանությունների, քաղաքական սուբյեկտների հետ եւ այդ համակարգերում ունեցել են իրենց դերակատարումը։ Այդ թվում հայոց եկեղեցին սկսած իր ստեղծման առաջին իսկ օրից նա տարբեր փոխհարաբերությունների մեջ է եղել օրվա քաղաքական սուբյեկտի հետ, դա հայկական պետությունն է եղել, այնուհետև օտար նվաճողներն են եղել եւ փոխհարաբերվել է այդպես։ Մենք այս գիտակցումը չունենք եւ մեր հանրության մեջ երբ որ նման խոսակցություն է փորձում վարել, անմիջապես հակազդեցության են հանդիպում, որովհետեւ մարդիկ հաճախ կրոնական կառույցը նույնացնում են հոգեվոր ուսմունքի հետ եւ այստեղ հակասություն է առաջանում եւ ինչու՞ չէ նաեւ շատերի համար թե պատմությունից ոչ այդքան քաջատեղյակ, այդ թվում հայ առաքելական եկեղեցու պատմությունից մարդկանց մոտ մանիպուլյացիայի մեծ դաշտ է թողում։ Ես կուզեի մենք մի փոքր ընդհանրական անդրադառնանք այս հարցին, սրա կարևորությանը, որպեսզի վաղը միսօր չտրվենք այն էժանագին մանիպուլյացիաներին, որոնք կատարվում են։ Այո, առաջին խնդիրը նա է, որ հայ ժողովուրդը չի պատկերացնում, որ եկեղեցին ունի քաղաքական գործառույթ։ Այդտեղից էլ ամեն ինչ սկսվում է։ Ձեր նշած հենց դրան էր վերաբերում, որ իրենց այդ հոգևոր ուսմունքների հետ կապված, հավատքի հետ կապված հարցերը դրանով սահմանափակում են եկեղեցու ուրեմն ֆունկցիոնալությունը։ Բայց եկեղեցին շատերի համար միգուցե անծանոթ թեզ եմ ասում, բայց առաջնայինորեն ունի քաղաքական գործառույթ։ Եվ այդ քաղաքական գործառույթը բոլոր եկեղեցիներին է վերաբերում, տիտրոսային եկեղեցիներին, ճանաչված եկեղեցիների մասին է խոսքը։ Հայ եկեղեցին բացառություն չի եղել եւ ընդհակառակը մշտապես այդ գործընթացների մեջ եղել է։ Այս քաղաքական գործառույթը մի քիչ պետք է ճակերտները էլի բացեն, որ ժողովուրդը հայ ժողովուրդը նաեւ ընկալի քաղաքական գիտակցության խնդիր կա ստեղ։ Եկեղեցին մշտապես ծառայել է իշխանությունների լեգիտիմացման աղբյուր որպես։ Սա չեն հասկանում շատերը, քանի որ պետականության կորուստը եւ այլն ուրեմն քաղաքական գիտելիքի կորուստը հնարավորություն չի տալիս նման կարգի հարցեր դնել եւ դրանց պատասխանները ստանալ։ Հիմա
ուրեմն այդ չմոռանանք նույն Աստվածաշնչյան հայտնի կես ուրեմն ասունը Աստծուն, կեսարինը կեսարին, ամեն իշխանություն Աստծուց է եւ այլն, այսպիսի բանաձևերը դրանք սուրբ գրային բանաձևեր են եւ իզուր չեն այդ ամենը, դրանք հենց այդ քաղաքական գործառույթի բանաձևերն են, որոնք հնարավորություն են տալիս, որպեսզի եկեղեցին հանդես գա որոշակի իշխանությունների լեգիտիմությունը ապահովելու ուրեմն միջոց որպես եւ հետ վերադառնալով պատմական ժամանակաշրջաններին, այո, քանի մենք երբ որ ունեցել ենք պետականություններ, մեր եկեղեցին ծառայել է հենց տվյալ իշխանությունների լեգիտիմության աղբյուր որպես եւ լեգիտիմացրել է այդ իշխանությունը, հանրությունը նորմալ է դիտարկել, որովհետեւ հանրության մեջ, բոլոր հանրությունների մեջ, բոլոր ժամանակներում միշտ կարող է կասկած լինել եւ եղել են կասկածներ, ինչու պետք է տվյալ իշխանությունը իշխի եւ իրանք հպատակ լինեն։ Եվ այդ բանաձևը եղել է, որովհետեւ տվյալ իշխանությունը Աստծուց է որոշված, Աստված է որոշել եւ բայց ո՞նց ապացուցի, որ Աստված է որոշել։ Հոգեոր իշխանությունը հենց այդ գործառույթն է կատարել, ցանկացած իշխանությանը ապահովելով, որ ուրեմն տվյալ իշխանությունը Աստծուց է գալիս։ Հիմա այս տեսանկյունից, քանի մենք պետականություն ենք ունեցել, այդ նույն քաղաքական ֆունկցիան, այդ քաղաքական գործառույթը հայ եկեղեցին բնականաբար իրականացրել է, բայց այլ իրավիճակ ստեղծվեց հայկական իրականության մեջ, երբ որ մենք պետականությունը կորցրեցինք։ Մենք պետականությունը կորցրել ենք 14-րդ դարում։ 1375 թվականին գիտենք Լևոն 6-րդի հետ կապված ողջ պատմությունները Եվրոպա եւ այլն 14-րդ դարի վերջում դեռևս հայ քաղաքական միտքը հույս ուներ, որ ի վերջո Լևոնին կհաջողվի Եվրոպայից օժանդակ ուրեմն ուժերով կամ նոր խաչակրած արշավանքի միջոցով կաթոլիկ աշխարհի հետ հարաբերվելու միջոցով Հռոմի պապից նաև որոշակի եւ ոչ միայն տվյալ ժամանակաշրջանի միապետներից զինուժ ստանալու միջոցով ամեն դեպքում խաչակրած արշավանքների փորձը կար, բավական մեծ փորձը կար եւ հույս կար, որ հնարավոր է ուրեմն արտաքին օժանդակությամբ, օգնությամբ, զինական օգնությամբ նորից վերականգնել պետականությունը եւ այդպես մոտավորապես 20 տարի հայկական քաղաքական միտքը եւ քաղաքական ուրեմն գործիչները կոնկրետ Կիլիկյան Հայաստանում, հատկապես Կիլիկյան Հայաստանում զբաղված էին, ուրեմն սևեռված էին այդ մտքի վրա։ Բոլորը չէ իհարկե, բայց ամեն դեպքում մենք չմոռանանք, որ 14-րդ դարում շատ ակտուալ էր ունիթորների եւ հակաունիթորների շարժումը Կիլիկյան Հայաստանում, որտեղ որ ունիայի, այսինքն կաթոլիկ աշխարհի հետ միավորման կողմնակիցները շատ մեծ տեղ ունեին եւ վերջի թագավորի Լևոնի գտնվելը ընդ որում բավական երկար ժամանակահատվածում եւ ինքը իր թագավորական տիտղոսներով եւ թագավորական ներկայությամբ էր այնտեղ ապրում եւ շրջագայում եւ հարաբերվում ընդհանրապես ընդունված է այդպիսի բան չմոռանանք նույնը Գագիկ երկրորդ արքան էր բյուզանդական Բյուզանդիայում շարունակում միջև իր կյանքի վերջը որպես թագավոր ներկայանալ բայց ուրեմն այդ ամենը ի վերջո վերջ գտավ երբ որ ուրեմն թե Լևոն երկրորդը մահացավ թե ուրեմն տեղում քաղաքական այն բեկորները որ մնացել են Կիլիկյան Հայաստանում կամած ուրեմն մամլուքների իշխանությունը եւ ոչ միայն ուրեմն իսլամական ընդհանրապես այդ աշխարհում հարաբերվելու ճանապարհները արդեն վերացան եւ այստեղ մեր եկեղեցական հայրերից մեծագույն հայրերից մեկը այդ բանաձևը առաջ քաշեց, որը Գրիգոր Տաթևացու մասին է խոսքը, որ ուրեմն քաղաքական իշխանությունը մենք կորցրել ենք, մենք ունենք հոգևոր իշխանություն եւ հպատակ ժողովուրդ, որը հանրության, հայ հանրության, հայ ազգի 95%-ն է կազմում եւ ես մոտավոր եմ ասում, ասենք 95 կամ 99 քաղաքական իշխանություն այլևս շատ քիչ բեկորներով կար եւ հոգեոր իշխանություններ եւ այդ հոգեոր իշխանությունը ինչ պետք է անի հավատացյալ հոտի հետ
երբ որ չկա այդ քաղաքական իշխանությունը, ում համար նա ծառայում էր, այդ քաղաքական ֆունկցիան իրականացնում էր։ Եվ Գրիգոր Տաթևացին այդ բանաձևը տվեց, որ մեզ պետք է գտնել այնպիսի օտար իսլամ դավանող, ուրեմն քրիստոնասեր իշխանություն, որին մենք մեր ուրեմն հպատակությունը կհայտնենք, բայց ինքն էլ կճանաչի ուրեմն հայ ժողովրդի իրավունքները, գոյությունը եւ այսպես ասած ընդհանուր հայտարարի կգան։ Եվ այդտեղ այդ լեգիտիմությունը եկեղեցին իր քաղաքական գործառույթը որ կատարում է իշխանության լեգիտիմությունը, ինքը այդ տվյալ իշխանության ուրեմն լեգիտիմությունը կապահովի հայ հանրության շրջանում։ Հիմա այդ ժամանակ ի վերջո կանգ առան ուրեմն կարակոյունիների Արարատյան դաշտում այդ ժամանակ Ջանշահի, ասենք իշխանություններ եւ այլն, եւ հարաբերություններ ստեղծեցին եկեղեցականները հոգեվոր իշխանության շատ կարկառուն դեմքեր, դա հատկապես Գրիգոր Տաթևացու աշակերտների արդեն շրջաններ, Թովմա Մեծոփեցի եւ այլն, ուրեմն Հերմոնացի եպիսկոպոս եւ այլն, այդ եկեղեցական գործիչները ուրեմն սկսեցին կապի դուրս գալ եւ հարաբերվել եւ ընդհանուր պայմանի եկան։ Եվ այդ տեսանկյունից ուրեմն Էջմիածնի տեղափոխությունը տեղի ունեցավ եւ այդ շրջանում արդեն եկեղեցին սկսեց լեգիտիմացնել տվյալ կարակոյունիների իշխանությունը, կարակոյունիները երկար կյանք չունեցան, հետո ակոյունիները եկան իրանց փոխարինելու, պարտվեցին, հետո ակոյունիները պարտվեցին օսմաններին եւ մեր տարածաշրջանում էլ Սեֆյան Պարսկաստանը ձևավորվեց եւ այլն, եւ եկեղեցին ընկավ Սեֆյան Պարսկաստանի արդեն քաղաքական ազդեցության տարածքում եւ սկսեց այդ նույն ֆունկցիան բնականաբար իրականացնել շահի իշխանությունը լեգիտիմացնելու եւ շահի բարի աչքը հայ ժողովրդի վրա տարածելու այդ գործը, որը փոխադարձաբար իրականացվեց։ Դա շարունակվեց այնքան ժամանակ, մինչև որ մեր տարածաշրջանում նոր աշխարհաքաղաքական տեղաշարժ տեղի ունեցավ եւ ռուսական կայսրությունը սկսեց ուրեմն տակ ծովեր դեպի հարավ ծավալվել եւ մտնել Կովկաս եւ հետո այս ներկա տերմինաբանությամբ հարավային Կովկասը, որ ձևավորվեց հենց ռուսական այդ քաղաքական դպրոցի միջոցով եւ արդեն պայմանավորվածությունները կաթողիկոսի եւ ցարական իշխանությունների միջև նոր ուրեմն պայմանավորվածությունները բերեցին նրան, որ վերակողմնորոշում տեղի ունեցավ։ Եկեղեցին արդեն անցավ ռուսական ազդեցության գոտի, սկսեց իրենց համար աշխատել եւ այդ իշխանությունը հաստատվեց ուրեմն Հայաստանի տարածքում։ Եվ այդ շրջանից սկսած մոտավորապես արդեն 200 տարի եկեղեցին ուրեմն այդ քաղաքական գործառույթի տեսանկյունից կատարում էր այդ գործառույթը հավատացյալ հոտի հայ ժողովրդի եւ ռուսական ցարական իշխանության, հետո ցարերին եկան փոխարինելու բոլշևիկները, մենք գիտենք, որ այդ անգամ այդ փոփոխությունը այնքան հարթ չէր ընթացել, որ կարիք կար եկեղեցուն կաթողիկոսին խեղտամահ անել, որպեսզի բերել նորից ուրեմն այդ սեփական իշխանության հաստատման եւ որից հետո ուրեմն այդպիսի իշխանություն նաեւ տարածվեց եկեղեցում։ Հայտնի է, որ ուրեմն խորհրդային տարիներին, ուրեմն հատկապես հետ ստալինյան շրջանում արդեն եկեղեցին ուղղակիորեն կաշկանդված էր սովետական խորհրդային հատուկ ծառայություններով պայմանավորված էր նրա գործունեությունը։ Դա երկուստեք ըստ էության ընդհանուր հայտարարի են եկել, որովհետև ի վերջո խորհրդային միությունն էլ ընդունել էր բոլոր ազգային այն առաջնահերթությունները, որոնք մեր եկեղեցին եւ մեր ազգին պետք էին, նկատի ունեմ ցեղասպանության ճանաչման գործընթաց, հայապահպանության հետ կապված գործընթաց, Թուրքիայի հետ հարաբերություններ, այստեղ փոխադարձ շահերի տիրույթում եկեղեցին գործում էր ուրեմն Կրեմլի հետ միասին եւ բնականաբար շատ դեպքերում նաեւ ծառայելով որպես հետախուզական ուրեմն նպատակների համար խորհրդային միության, բայց ազգային ուրեմն այդ բաները պահելու միջոցով
այո, եւ այդ տեսանկյունից ստացվել էր այնպիսի մի դրվածք, որը փոխադարձ շահերապահովում։ Այդ շահը խորհրդային ուրեմն իշխանություններին հատուկ ծառայությունների միջոցով ցանցային որոշակի կառույցներ էր, որոնք արդեն ձևավորված ծառայում էին ոչ բոլոր, խոսքը նրա մասին չի, որ ամբողջությամբ այդպես ծառայել է, բայց այնտեղ որտեղ ներդրում են, ներգործություն են ունեցել եւ կարողացել են որոշակի ուրեմն օգտակար լինել կամ ուրեմն ուղղակի կամ անուղղակի գործակալական կամ ազդեցության գործակալների միջոցով կամ ընդհանրապես անգամ սովորական չհասկանալով մարդիկ կարող են ինչ-որ ինֆորմացիա փոխանցել եւ այլն, այդպես ծառայել, բայց մյուս կողմից, քանի որ խորհրդային միության ուրեմն 60-ական թվականներից սկսած պետական քաղաքականությունը արդեն ուղղված էր ընդդեմ ՆԱՏՕ-ի, ընդդեմ Թուրքիայի եւ այդտեղ պետք էր հայկական գործոնը շատ մեծ բարձրացնել, այդտեղ փոխադարձ շահերը համընկնում էին եւ ուրեմն եկեղեցին էլ ուրեմն հայապահպանության գործներ առաջ տանում, հայկական ժառանգության ուրեմն վերաարթնացման, պատմական հիշողության վերաթարմացման եւ ուրեմն ցեղասպանության ճանաչման գործընթացի հետ կապված եւ այլն, այսպիսի տարբեր ներդրում է եղել, բայց այս ամբողջ գործընթացը եկավ Հայաստանը անկախացավ, այստեղ մենք գիտենք այս վերջի 30-ամյա շրջանը որքան ուրեմն հայկական քաղաքական միտքը կաշկանդված էր եւ բոլորի մտքում իբրև թե Ռուսաստանը Հայաստանի անվտանգության երաշխավորն է եւ այլն, այսպիսի թեզերով, որ Կրեմլի հետ սերտ հարաբերությունները բնականաբար չէր կարա խոչընդոտ հանդիսանալ, որպեսզի եկեղեցին այլ դաշտում գտնվեր։ Եկեղեցին էլ բնականաբար իր նախկին կապերով կամ նախկին հարաբերություններով էլի սերտ էր ընդհանուր այդ հայ-ռուսական համատեղ զորակցությանը այդ ամենին։ Եվ հիմա է, որ տեղի է ունենում որոշակի կոնկրետ արդեն փոփոխություն կապված այս նոր աշխարհաքաղաքական իրավիճակի հետ։ Շատ լավ։ Այս կարևոր պատմաքաղաքական էքսկուրսը անհրաժեշտ էր հասկանալու համար այդ քաղաքական բովանդակությունը եկեղեցու եւ ընդհանրում դա վերաբերում է ոչ միայն հայկական եկեղեցու, մենք ընդհանրապես հայ առաքելական եկեղեցու օրինակով բերեցինք, ըստ էության, եթե քանի որ հիմա մենք տեսնում ենք, որ մանիպուլյացիաներ է արվում իշխող քաղաքական ուժի կողմից, մասնավորապես եկեղեցուն մեղադրում են իբր թե ռուսական հատուկ ծառայությունների գործակալ լինելու մեջ տարբեր հոգեվորականների, ըստ էության մի կարևոր հանգամանք եմ ուզում արձանագրենք, որ այն հանգամանքը, որ եկեղեցին շարունակեց մնալ կարելի ռուսական ազդեցության գոտում, դրա հիմնական մեղավորը այն էր, որ Հայաստանի քաղաքական միտքը չանկախացավ։ Հայաստանը որպես ինքնուրույն քաղաքական սուբյեկտ ինքն իրեն չդիտարկեց եւ հետեւաբար չդարձավ։ Այսինքն այդ ընդհանուր հայ-ռուսական սերտ ծիրում մնալը ըստ էության դա ոչ թե եկեղեցու ինքնուրույն որոշումն է եղել, այլ Հայաստանի քաղաքական իշխանությունների կողմից տարված քաղաքականության բնական հետևանքն է եղել։ Այսինքն այնպես չի եղել, որ Հայաստանի որևէ իշխանություն ցանկացել է իսկապես ինքնորոշվել, իսկապես քաղաքական առումով անկախանալ, որպես անկախ պետություն քաղաքական սուբյեկտ ինքն իրեն պահել եւ այդ հարցում եկեղեցին չի ընդհարվել կամ եկեղեցին դեմ է գնացել, չէ։ Դա եղել է բնական գործընթաց եւ ըստ էության, եթե պատմական անալոգիա տանենք, գուցե դա անշնորհակալ գործ է, բայց ավելի ցցում կլինի, կարելի ասել, որ մոտավորապես նույն գործընթացն է տեղի ունենում, ինչը որ եկեղեցուի հետ կապված զարգացումները այն նույն տրամաբանության մեջ են, ինչ որ տեղի ունեցավ, ասենք, երբ որ դուք նշեցիք ռուսական կայսրությունը, երբ որ մտավ Կովկաս, Սեֆյան Պարսկաստանից արդեն վերադասավորում տեղի ունեցավ, վերաբաժանում տեղի ունեցավ տարածքային, ըստ էության Սեֆյան Պարսկաստանից կողմնորոշումը թեքվեց դեպի Ռուսաստան, եւ հիմա քանի որ աշխարհաքաղաքական զարգացումներն այնպես են գնում, որ այս տարածաշրջանում որոշողը դառնում է Թուրքիան կամ թուրքական աշխարհը, ինչպես կուզենք կոչենք, ըստ էության եկեղեցու շուրջ տեղի ունեցող գործընթացներն էլ այդ դեպի թուրքական վերախմբավորման, վերադասավորման արդյունքն են։ Եվ այստեղ պիտի հասկանանք, որ ու դա բնական է եւ ամենակարևորը այս գործընթացը լինելու է շարունակական, այսինքն որևէ կետում նույնիսկ հատվածական դիմադրության հանդիպելու դեպքում կանգ չի արվելու, որտեղ կա ստրատեգիական որոշում, կա ռազմավարություն եւ այդ ռազմավարությամբ մեզ հետեւողական տանում են։ Ինչու է սա կարևոր հասկանալ, որ
ըստ էության մենք երբ որ պաթետիկ ստատուսներ են գրում կամ խոսում ենք, որ եկեղեցին հայ ազգի ինքնության վերջին սյունն է, այո, դա այդպես է, բայց չկա դրա խորքային գիտակցումը, այդ քաղաքական գիտակցումը, աշխարհաքաղաքական գործընթացների խորության գիտակցումը, եւ քանի որ դա չկա, բացակայում են adekvat քայլերը։ Եվ արդյունքում ստեղծվում է մի իրավիճակ, երբ եկեղեցու շուրջ ստեղծված այս չափազանց վտանգավոր իրավիճակը իրոք ծառայում է ներքաղաքական գզվորտոսներում, առանց որևէ իրական արդյունք ապահովելու, մի մասը, ով համաձայն չի այս պարակտման օրակարգի հետ, փորձում են հայրապես դուրս մնալ այդ գործընթացներից, այսինքն ոչ այս կողմին պաշտպանել, ոչ այն կողմին պաշտպանել, եւ հետեւաբար այդ չեզոքությունն են նպաստում նրան, որ այդ գործընթացը մեզ համար կարող է անդառնալի հետևանքներ ունենալ, եւ հետաքրքիր է ձեր կարծիքը, թե որոնք են այն քայլերը հայության իսկապես մտահոգ ազգային խնդիրներով, ազգային շահերով առաջնորդվող անհատների կամ հատվածների համար, ցավոք սրտի ազգ չեմ կարող ասել, որտեղ շատ հատվածական են, որոնք ձեր կարծիքով թույլ կտան այս գործընթացը դանդաղեցնել կամ այս գործընթացը փորձել կանգնեցնել։ Մենք լավ վիճակում չենք գտնվում, որովհետև այո, պետք է նորից վերադառնամ, նշեմ, որ աշխարհաքաղաքական կոնտեքստը շատ էական էր, երբ որ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է ռուսական ազդեցության գոտում, դուք ճիշտ նշեցիք, Հայաստանը ցանկություն էլ չուներ եւ անգամ մտածողություն էլ չկար այդպեսին, որ պետք է դուրս գալ այդ ամեն ինչից եւ դա ողբերգությամբ կարող է ավարտվել 30 տարի մարդիկ այդ նույն ազդեցության գոտում գտնվելով շատ ուրեմն սիրով էին հարաբերվում, ամբողջ Արցախն էին անգամ բարձի թողի վիճակում թողել, մենք տեսանք պատերազմը ինչի բերեց հանգեցրեց, որովհետեւ հույս ունեին, թե Կրեմլը իրենց ուրեմն կպաշտպանի, բայց մանրադրամի վերածվեց այդ ամենը եւ հարցը հետեւյալի մեջ է, եթե նախորդ ազդեցության ժամանակ եկեղեցին եւ հատկապես հայկական շահերը համընթաց էր ռուսական քաղաքականության հետ, որովհետև կար մրցակցություն Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև որպես կայսրություններ, որտեղ որ ռուսական կայսրության համար կարևոր էր հայ ժողովրդի համակրանքը եւ նաեւ գործիք բանեցում նույն ցեղասպանության խնդիրը, նույն Արևմտյան Հայաստանի խնդիրը եւ այլն, այդ տեսանկյունից ուրեմն եկեղեցին այդ մեր շահերի տեսանկյունից, հայկական շահերի պաշտպանության տեսանկյունից այդ հունով էր ընթանում, բայց քանի որ հիմա տեղի է ունենում այո եկեղեցու ուրեմն մի ազդեցության գոտուց հանելու եւ այլ ազդեցության գոտի տանելու քաղաքական ծրագիր, կյանքի է կոչվում այդպիսի ծրագիր, ընդ որում ստեղ պետք է հասկանալ այնտեղ ինչ քաղաքակրթական աստառ է, ինչ քաղաքական հիմք է, մենք այնտեղ ինչ ունենք անելու, ինչպես ենք ներկայանալու եւ այլն, եւ այդ տեսանկյունից է շատ հասկանալի, որ եթե կար այս մի ազդեցության գոտում շահերի, որոշակի շահերի համընկնում, այս մի դաշտում չի կարող լինել եւ ակնհայտ է դա եւ ակնհայտ է, որ այստեղ ցեղասպանության խնդիրը միանգամից փակվելու է եկեղեցին որպես ուրեմն ցեղասպանության հետևանքների վերացման, հայապահպանության եւ այլն, այսպիսի պահանջատիրության հարցերում արդեն բոլորովին այլ քաղաքականություն է վարելու, հենց այդ ազդեցության տակ ընկավ։ Խորհրդանիշերի հետ կապված, մենք տեսնում ենք պատմական հիշողության հետ կապված եւ այլն, հազար մի տեսակի այսպիսի բաներ, որը արդեն նոր եկեղեցին, որը այդ իշխանափոխությունը երբ որ տեղի ունենա, արդեն այդ հիմքերից անցում է կատարելու բոլորովին այլ հիմքերի, որտեղ որ գովերքվելու է ուրեմն թուրքական իշխանությունը, թուրքական պատմական ժառանգությունը եւ այլն, փորձելու են այդ մշակումները ինչպես Իհարկե, Կոստանդնուպոլսի պատրիարքարանի գործունեությունը մեծ հաշվով տեղափոխվելու է շատ բաներ, որ այնտեղ արդեն մշակումները կատարվել են, փորձարկումները կատարվել են դարերի ընթացքում անգամ, շատ բաներ տեղափոխվելու է այստեղ եւ այդ նույն կերպ հարաբերվելու նույն կերպն է լինելու թեզերի առաջ մղման հետ կապված եւ այլն։ Մենք անգամ գիտենք, որ երբ նույն Աղթամարի եկեղեցու վերահսկման հետ կապված այդ ամբողջական տեսեք տասնամյակներ պայքարը ինչ որ մի
փոքր տեղ թուրքական Էրդողանի իշխանությունը փոքր տեղ թողում է, թույլ է տալիս, որ գնան, ենթադրենք ինչ որ երբեմն գնան եւ Թուրքիայի հայությունը ուրախանում է, որ այդպիսի սուլթանը այդպիսի որոշում է կայացրել, հա, այդ ուզում եմ ասել, եթե այսպիսի իշխանապողություն եղավ, պետք է սպասել, որ այո, շատ բաներ փակվելու են, հետո մենք իբրև սուլթանի շնորհակալություն ենք հայտնելու սուլթանին, ինչ որ միջնչին ենթադրենք Անիի մայր տաճարում որպես մզկիթ ինքը ծառայելու է, բայց երբեմն կարող են հայ հոգևորականները Անիի մզկիթում գնալ ինչ որ արարողություն իրականացնել կամ Անիի ինչ որ մի եկեղեցել փորձեն ֆունկցիոնալությամբ, որպեսզի ինչ որ արարողություն իրականացնի, ասեն դա ձեզ բավարար է, դրանով կարող եք ուրեմն սահմանափակվել։ Այս ընդհանուր կոնտեքստում սա է տեղի ունենալու։ Հիմա հարցի հիմնական հարցին վերադառնամ, ինչ պետք է մենք անենք։ Բնականաբար այս ամբողջը որ տեղի է ունենում, առանց պետական աջակցության հնարավոր չի։ Երբ որ պետական իշխանությունը զավթված է օտարների կողմից եւ վարում է այնպիսի քաղաքականություն, որը թշնամու քաղաքականություն է, առաջի խնդիր կա այդ ներքին թշնամուց ազատել այդ պետական լծակները, որոնք ազգային պետական հիմքերով չեն շարժվում են օտարի պետական շահերով։ Հիմա առանց դրա հնարավոր չի որևէ կերպ հարց լուծել։ Դուք ճիշտ եք ասում, որ այո, շատ մեծ զանգված հայ ժողովրդի հսկայական ժողովուրդ ուղղակի շատ բնազդաբար զգում է, որ այդ խաղը իրենը չի վերաբերում, շատ դեպքերում, այո, շատերը գիտեն, որ ռուսական ներգրավվածություն կա, որոշ չափով կամ մեծ չափով, չգիտեմ, այդ չափերն էլ հնարավոր չի հիմա, տեսնում եք ինչ կեղծ փաստաթղթեր են շրջանառում եւ անգամ նորից պարակտում է գնում ժողովրդի մեջ եւ այլն։ Եվ չի ուզում մասնակցել, որովհետեւ ճշմարտության հասու չի լինում ամբողջական ծավալին, կիսա ճշմարտություններով չի փորձում, չի ուզում շարժվել եւ այս տեսանկյունից սպասողական վիճակում է, փորձում է տեսնել, թե կան այնպիսի ուրեմն շրջանակներ, որոնք կարող են այլ բան առաջարկել։ Այդ պարակտման դաշտի մեջ չի ուզում մտնել, բայց մյուս կողմից էլ իհարկե ցավ է ապրում, որ ազգային այդպիսի ինստիտուտը նման հարվածների է ստանում եւ ամենակարևորը, որ այդ փոփոխությունը, այդ ազդեցության մի գոտուց մյուս տեղափոխությունը երբ որ տեղի ունենա, ըստ էության եկեղեցին կդադարի ազգային շահեր սպասարկել։ Սրա համար են բոլորը ցավում, ոչ թե նրա համար, որ ուրեմն պաշտպանեն, ենթադրենք այնպիսի եկեղեցուային վիճակը, որը նկարագրեցի այդքան էլ ազգային չի եղել նախկինում, այսինքն լիարժեք ազգային չի եղել։ Իհարկե դուք ճիշտ նշեցիք, դա եկեղեցու մեղքը չի, դա քաղաքական իշխանության մեղքն է եւ հայ ժողովրդի նաեւ գիտակցության հարցն է, քաղաքական գիտակցության գալու հարցն է, որ հասկանա, որ ազգային պետություն պետք է կառուցի եւ ազգային պետության միջոցով եկեղեցին բնականաբար չունի այլ ճանապարհ, քան ծառայելու այդ պետությանը եւ սիրով է ծառայելու։ Այստեղ արդեն այդպիսի հակադրություններ չեն կարող առաջ գալ։ Ոչ մի հայ մարդ չի հայ եկեղեցական չի կարող դեմ գնալ այն պահանջին, որ պետք է ցեղասպանության ճանաչման գործընթացը Արևմտյան Հայաստանի մշակութային ժառանգության վերականգնման եւ այլն Արևմտյան Հայաստանի քաղաքական ուրեմն վերարժևորումը եւ այլն, այդ ամբողջը այստեղ եկեղեցականները չեն կարող, որքան էլ իրանք ենթադրենք ինչ որ ազդեցության գործակալ լինեն կամ հենց գործակալ լինեն, իրենք չեն կարող այդպես բացահայտ կանգնել ասել։ Չեն էլ կարող տապալել, որովհետև ընդհանուր ընկալելի կուրսը դա է լինելու։ Հակառակը իշխանությունը կմաքրի այդ շերտերից, այդ ներդրված որոշակի շերտերից եւ դա բնականորեն տեղի կունենա, ոչ այնպես որ հիմա է։ Հիմա ինչի բնականորեն բան չի լինում, որովհետև բոլորն էլ հասկանում են, որ ստեղ ոչ թե ազգային իշխանության ենթարկացության խնդիր կա, այլ ռուսական ազդեցության գոտուց թուրքական ազդեցության գոտի տանելու խնդիր կա եւ այս է աշխարհակաղակական կոնտեքստը։ Շատ լավ։ Մենք ըստ էության, ինչպես բոլոր մեր զրույցների վերջում, էլի հանգում ենք այն մտքին, որ այս խնդիրների լուծումը մի տեղ է։ Դա քաղաքական իշխանության, այսպես պետական լծակների վերադարձն է հայ ժողովրդի ձեռքի տակ, որովհետև եթե քո պետությունը տանում է մի քաղաքական կուրս, որը դեմ է քո ազգային պետական շահերին, որևէ խնդրի լուծում ի օգուտ մեզ չի կարող լինել, ուղղակի չի կարող լինել։
Եվ հետևաբար ցանկացած խոսակցություն եւ ցանկացած գործողությունների պլանավորում, թե կարճաժամկետ, թե երկարաժամկետ, ինքը պիտի առաջին հերթին տա այն հարցի պատասխանը, թե ինչպես պիտի հայկական պետության լծակները վերադարձնենք հայության տրամադրության տակ։ Եթե մենք այս խնդիրը ինչ կեղծ, այսպես ասեմ, հասկացությունների ձեռնելով շատերը մանիպուլյացիաներ են անում, լեգիտիմություն, ընտրություն եւ այլն, եթե մենք այս քաղաքական խնդիրը որևէ տարբերակով չեն կարողանում լուծել, ցանկացած խոսակցություն փակվում է եւ հետեւաբար այս կործանարար ընթացքը եւ նվաստացուցիչ ընթացքը հնարավոր չի լինում կանխել։ Հետեւաբար ուզում եմ նաեւ կարճատև անդրադառնանք, դուք մի հոդված եք գրել իրական այլընտրանքի պահանջի եւ բովանդակության մասին եւ ինքներդ էլ ասիք, որ ըստ էության մեծամասնությունը զգում է, թեկուզ բնազդաբար զգում է այդ այլընտրանքի պահանջը, բայց այլընտրանք առաջարկողը ձևակերպողը դա իրոք բարդ խնդիր է, քաղաքական դաշտում դեռևս չեն երևում։ Կուզենայի մի քանի խոսքով էլ այդ հոդվածին անդրադառնանք, որովհետև կարծում եմ դա կարևոր հոդված է եւ կարիք կա դրան անդրադառնալ։ Գիտեք, ես չեմ կարծում, որ գաղափարական առումով կամ ծրագրային առումով մենք խնդիր ունենք։ Ես չեմ կարծում, որ կա։ Եթե մարդիկ իսկապես մասնագետները, ովքեր կգրեն այնպիսի ծրագիր, որը նոր Հայաստանի ծրագիր կարող է լինել եւ որը ազգային շահերի դիտանկյունից հաշվի առնելու ներկա իրողությունները, որտեղ բոլորին դա է մտահոգում քաղաքական դաշտի խաղացողներին, դա է մտահոգում նոյեմբերի 9-ի ուրեմն այդ զինադադարի այդ վերաբերմունքը այդ փաստաթղթին եւ նույն Թրամփի այս նախագծին եւ այլն, այս աշխարհաքաղաքական այս ընդհանուր կոնտեքստի մեջ Հայաստանը ինչ ապագա ունի, այդ տեսանկյունից ուրեմն քաղաքական խաղացողները, քաղաքական դաշտի միավորները լուրջ խնդրի առաջ են, իրենք ոչինչ չեն կարողանում ուրեմն ներկայացնել եւ հանրությունն էլ այդպես օդից կախված է մնացել, որովհետեւ կա դաշտում թուրքական, ես անցած մեր հաղորդման ժամանակ ասեցի, շոկեքարշին կծվելու, վերջի վագոն լինելու այդ քաղաքական կուրսը կա վարվող ներկա վարչախմբի կողմից, բայց դրան այլընտրանք որևէ քաղաքական միավոր չի բերում դնում սեղանին, որպեսզի հանրությունը կարողանա գնահատել։ Բայց ես վերադառնամ եւ ասեմ, խնդիրը այդտեղ այն չի, որ չկա այդպիսի միտք կամ ծրագիր եւ այլն։ Ոչ, խնդիրը այդտեղ ուրեմն մարդկանց համատեղ գործելու խնդիր եմ ես տեսնում։ Անգամ այն մարդիկ, ովքեր կարան զինվեն այդպիսի նոր ծրագրով, այդ մարդիկ ի վիճակի չեն աշխատել իրենց պես այլոց հետ։ Թե մտածողություն, թե վարք, թե ամեն ինչ։ Այսինքն քաղաքական սուբյեկտների անձնային որակները այստեղ դեր ունեն, ոչ թե որ այդպիսի ծրագիր հնարավոր չի սեղանին դնել։ Ինչ եք կարծում։ Իրոք այդ հարցը ինձ էլ է շատ հետաքրքրում եւ տանջում եւ ուզում եմ ձեր կարծիքը լսել։ Իմ կարծիքով նման վերաբերմունքի պատճառն այն է, որ այդ պայմանական մարդիկ, անհատները կամ փոքր ուժերը իրենք խորքային առումով չեն գիտակցում իրավիճակի լրտությունը, որովհետև իմ պատկերացմամբ եւ իմ ընկալմամբ, եթե տեսնենք, երբ որ ես հասկանում եմ, որ բոլորս միասին խորտակվում ենք, այստեղ միջ անձնային հարաբերությունները իրենք շարունակում են մնալ կարևոր, բայց գոնե կարճաժամկետ տակտիկական խնդիրներ լուծելու համար, ինչպիսին է օրինակ առնվազն այս գործընթացը կանգնեցնելը, դրանք կարելի է դնել մի կողմ, որովհետև բոլորս ենք դրանից կախված։ Ես կարծում եմ, որ եթե լինի իրավիճակի վտանգավորության լիարժեք խորության գիտակցումը, այդ միջ անձնային հարաբերությունների հարցներ կլուծվի։ Ինձ թվում է խնդիրը ինձ համար կոնկրետ իմ տեսակետից խնդիրը իրականությունը ոչ adekvat ընկալելու մեջ է։ Ես էլի վերադառնամ համ պատմական փորձին, համ մեր ժողովրդի այդ հոգեբանական կառուցվածքին, ուրեմն էթնոլոգիայի տեսանկյունից եթե մոտենանք, այն ինչ որ դուք ասում եք, որ չկա այդպիսի գիտակցում եւ այլն, եթե գիտակցեն, բայց ինձ թվում է այդ նախորդ փորձից էլ ելնելով, որ երբեք էլ այդ գիտակցումը չի եղել եւ միշտ էլ դանակը ոսկորին է հասել եւ սարդարապատով է այդ հարցերը լուծվել։ Նկատի ունեմ սարդարապատային իրավիճակն է բան։ Այնպես չէ որ 100 տարի առաջ սարդարապատային իրավիճակ է։ 100 տարի այնպես չի որ 100 տարի առաջ աչքի առաջ չէր նույն էս իրավիճակները, նույն Կարսի անկումը, Շուշի անկումը, չգիտեմ, այս պատերազմները հայ-թուրքական եւ այլն, այս ամեն ինչը ինչ որ տեղի է ունեցել նախկինում, ի վերջո էլի մարդիկ էլի մնացել են նույն քեֆ անողի քեֆը չի պակսիլ
Այդ բանաձևի մեջ ես դրա համար եմ ասում, էթնոհոգեբանական տեսանկյունից որ նայենք, այդ դուք եթե ակնկալում եք, ես չունեմ այդ ակնկալիքը, որ այդ մարդիկ ի վերջո կհասկանան պահի լրջությունը եւ ամեն ինչ մի կողմ իրենց անձնականը մի կողմ կդնեն եւ բոլորով միասին կկարողանան մի սեղանի շուրջ նստել եւ ընդհանուր հայտարարի գալ։ Ես չեմ տեսնում անգամ հիմա բոլորը խոսում են ինչ-որ միավորման մասին, ամեն մեկի մտքի ծայրում, որ բոլորը իր հետ պետք է միավորվեն։ Բոլորի ոչ մեկ չի ուզում զոհի իրեն, ոչ մեկ չի ուզում մեկ դիմացի սուբյեկտին իրենից առավել տեսնի։ Բոլորի մտքում, որ ինքը առավել է, մյուսները ավելի ցածրակարգ են։ Բոլորի մտքում դա նստած է հայկական այդ բան։ Բայց խնդիրը հայ ժողովրդի տեսանկյունից որ եթե վերցնենք, բոլորն էլ մի կողմ քաշված մի քանի օրից ամանորեն նշելու եւ քեֆ անողի քեֆը չի պակսիլ վիճակն է լինելու հետո կարող է մի օր ինչ որ մեկը դուրը թակի ասի չգիտեմ այնտեղ սուլթանը մահացավ մի դագաղ շինիր այտենց փրկվի կամ էլ պիտի սարդարապատի գնա սարդարապատի ի վերջո երբ որ այդ դանակը ոսկորին հասնի հիմա իհարկե մեր ճշնամիներն էլ քնած չեն իրանք էլ գիտեն որ սարդարապատ չի կարելի թույլ տալ եւ այդ տեսանկյունից այդ դանդաղ երացող կացայի մեջ գործի էֆելու տեխնոլոգիան է կիրառվում բնականաբար մի անգամից եթե հասնեն սարդարապատ կլինի եւ իրենց հարցերը լրիվ կջնջվի հակառակը հայ ժողովուրդը հաղթանակ կտանի, հերթական հաղթանակ կտանի։ Դրա համար այդ դանդաղ եփող ուրեմն կացայի մեջ գործին էփելու գործընթացի մեջ են բոլորը, իսկ ստեղ էլ այդ գործն էլ քեֆ է անում։ Հիմա սпасել որ ես ակնկալիք չունեմ, ես չունեմ այդ սпасում այդպեսի, որ մարդիկ այդ վիճակի գիտակցումը կընկալեն։ Միակ տարբերակը որ միգուցե իսկապես սարդարապատ ստեղծվի որ հայ ժողովուրդը այդ հարցը լուծի այնպես ինչպես 91-92 թվականին երբ որ այդ վիճակը ստեղծվեց որ մարդիկ հասկացան որ կենաց մահու հարց է կամ լինել չլինելու հարց է երևի այդ ժամանակ նոր այդ ժողովուրդը կարող է տեղից շարժվել Շատ լավ իրականում ես կարծում եմ որ այդ կենաց մահու վիճակը հիմա էլ կա եւ սարդարապատային վիճակում ենք հիմա ուղղակի տեխնոլոգիաներն են փոխվել եւ պատերազմի ձևերն են փոխվել եւ հենց շատ մեծ ցավ եմ ապրում որ այդ գիտակցումը չկա եւ համապատասխան adekvat արձագանքը չկա բայց այնուամենայնիվ մենք համենայն դեպս փորձելու ենք խոսել փորձելու ենք վտանգների մասին թմբկահարել գոնե իմանալով որ չենք լռում եւ կփորձենք որևէ դրական արդյունք ապահովել այն հույսով, որ մեր ասելիքը ավելի շատ մարդկանց տեղ կհասնի եւ այդ զգոնությունը կլինի, այս թմբիրից դուրս գալը կլինի, քանի դեռ ամեն ինչ շատ ուշ չի լինի, կամ քանի դեռ գործընթացները անդառնալի չեն դառնա։ Կարծում եմ հետաքրքիր եւ խորքային զրույց ստացվեց եւ շատ կարեւոր զրույց է։ Ես կուզեմ որ մի հատ առանձին մենք անդրադառնանք, մենք շատ ենք խոսում քաղաքական գիտակցությունը, ասում ենք քաղաքական ազգ ենք ասում Կուզեմ որ առանձին անդրադառնանք այդ մտածողությանը, քաղաքական մտածողությանը, կրոնական մտածողությանը, դրանք պատմափիլիսոփայական ֆունդամենտալ հարցեր են, որոնց անպայման հարկավոր է բացել եւ պատմական իսկ օրինակներով ցույց տալ, որովհետեւ անկախ ամեն ինչից ցանկացած փոփոխություն սկսվում է մտքի փոփոխությունից։ Իսկ միտքը փոխելու կարելի է ասել առաջին գործիքը դա խոսքն է, երկրորդ գործիքը սեփական օրինակով այդ խոսքը գործ դարձնելը։ Այսքանը Միացեք ազգային հարթակին, որպեսզի մեր ձայնը ավելի լսելի դառնա, որպեսզի մենք կարողանանք ավելի համակարգված եւ ավելի կազմակերպված գործով փորձել դեմ գնալ, կանգնեցնել, դանդաղեցնել այս գործանարար ընթացքը եւ ինչու՞ չէ մի օր նաեւ բեկել նրա վեկտորը։ Ձեզ համար զրուցում էին ազգ նախաձեռնության անդամ Արփի Թոփչյանը եւ քաղաքագետ Սարո Սարոյանը։